Անուշկա, խնդրում եմ կասեք, ինչով եք այս պահին զբաղված եւ ինչ գործունեություն եք ծավալում։ Այս պահին ոչինչով չեմ զբաղվում, դադար եմ վերցրել ու հույս ունեմ, որ իօգուտ ինձ կաշխատի։ Իսկ ի՞նչն է պատճառը դադար։ Դե կարծում եմ, որ հեռուստադիտողն էլ պետք է հանգստանա ինչ-որ չափով ինձնից։ Երևի ավելի շատ դա։ Շատ դերասանուհիներ, երբ ասում են, որ դադար են վերցնում, նաև համատում են, որ պահանջարկ չկա։ Ինչ եք կարծում, արդյոք դուք այն պահանջված դերասանուհիներից եք, որը կարող է ինքը թելադրել, հա՞։ Կարծում եմ դրա մասին պետք է խոսի հեռուստադիտողը եւ ռեժիսորները, հա։ Ես չեմ կարող դրա մասին գնահատական տալ։ Իսկ առաջարկներ ստացել եք։ Եղել են առաջարկներ, բայց ոչ իմ սրտով։ Իսկ հետաքրքիր է, ինչ առաջարկներ են եւ ինչպիսին պետք է լինի, որ դուք ցանկանաք նկարահանվել։ Դա նախ եւ առաջ երևի պետք է չկրկնվող լինի, որովհետեւ հիմնականում իմ կերպարները եղել են բացասական ու մի քիչ գժավարի։ Ուզում եմ, որ հաջորդը լինի ավելի տարբերվող ու մի քիչ ավելի լուրջ կերպար։ Իսկ հետաքրքիր է, անձնական կյանքում ինչ նորություն է, կարծոք փոփոխություններ սպասում են, քանի որ մեր հանդիսատեսը հեռուստադիտողը շատ պահանջկոտ է եւ մշտապես հետեւում է սիրելի կերպարներին։ Շնորհակալ եմ, բայց անձնականի մասին չէի ուզի խոսել, կարծում եմ դա անձնական է։